Այսօր կխոսենք շատ նուրբ թեմայի շուրջ, խնդրեմ գրանցվել և տարածել այս նյութը, նաև մի մոռացեք, որ ունեմ Patreon, կարող եք աջակցել ալիքիս։ Բարև ձեզ, կյանքը բեմ է և մարդիկ դերասաններ են, ծերուկը չէ սխալվում և քաղաքականությունը և թատրոնը շատ կապված են իրար հետ։ Հիմա կտեսնենք, թե ինչպես։ Կան կոմերցիոն և ոչ կոմերցիոն ներկայացումներ։ Ոչ կոմերցիոն ներկայացումները արվում են հաճույքի համար, կամ արվում են դերասանական հմտությունները բարձրացնելու համար, ասենք դու մնջախաղի դերասան ես, բայց որոշել ես դրամատիկ ժանրում քեզ փորձես։ Ոչ կոմերցիոն ներկայացումները արվում են նաև PR-ի համար, որոշ չափ, ասենք, ինչ-որ բան ես անում, որ գալի ասում են, վայ քո, այս դերասանը սենց է կարա, հա, PR-վում ես, հաճույք ես ստանում եւ այլն, եւ դա կարևոր չի, դու փող կաշխատես թե ոչ, այսինքն առաջինը կարևոր է իհարկե, ասենք, տոմսը ծախում ես այսպես թե այնպես, բայց դե առաջտայինը դա չի։ Շատերը կարող են չհասկանալ իհարկե ինձ հիմա, ով որ արվեստագետ չի, բայց կա էպիսի բան։ Կոմերցիոն ներկայացումը արվում է ի սկզբանե, ինչ-որ մի նպատակով փող աշխատելու, մեծ փողեր են դրվում կամ թե կուս քիչ փողեր են դրվում, բայց ինչ-որ բան դրվում է, ակնկալիքով որ հետ է գալու, մեծ դալիճներ են վարձում, փող են աշխատում և այլ, ու էլի իհարկե հաճույքով պիտի անես, որպեսզի աշխատես, թե չէ, ասենք, զզվելով անես, մեկ բան չի ստացվի։ Շատ հաճախ ապնվում են մարդիկ, ոչ կոմերցիոն ներկայացում են անում, դալիճը լիքնա, 100 հոգանոց, հետո մի հատ է խաղումելի ալիքը, հետո մի հատ է խաղումելի լիքնա, ինչ շուխուր է գնում, որ ներկայացում, այ քո, սա կոմերցիոն ներկայացում է, արի տանեմ համալիրում խաղամ, տանում է համալիր և պրավալ է գնում, իհարկե էլի գալիս են 100 հոգի, իսկ համալիրը 2000 հոգանոց է և 100 հոգի գալիս են և ֆիասկո։ Իդեպ, ինչ որ ես հիմա ասում եմ վերաբերում եմ միայն թատրոնին, որովհետև արվեստի աշխարհում կան երևույթներ, ասենք նույն նկարչությունը, երաժշտությունը, որ կարող է հիմա կոմերցիոն չլինի, բայց վաղը դառնա կոմերցիոն, ասենք նույն նկարչությունը, ասենք նկար կա, որը որ սկզբից, ասենք կտավները չէին վաճառվում եւ այլն, հա, իսկ հետո պարզվա որ միլիարդներ արժեն այդ ամենը, նույնը երաժշտության հետ է կապված, ասենք, հա, ինչ էր, չէ, սա միայն թատրոնին է վերաբերվում, որև թատրոնն ու քաղաքականությունը շատ շատ նման են իրար, դա պահի արվեստ է, այսօրվա արվեստ է, 10 տարվա, 20 տարվա առաջվա ներկայացում հիմա չի նայվում և մնում է որպես թանգարանային ինչ-որ նմուշ, ոնց որ Վախթանգովի Տուրանդոտը մինչև մի խաղում են, գնում են որպես թանգարան նայում են, կամ բան։ Նույնն էլ քաղաքականությունը, զուգարանի թղթի նման մի բան է, այսօր կա, օգտագործեցիր, գցեցիր, դա վաղը արդեն պետք չի քեզ, քեզ նոր է պետք, նորն է պետք։ Սկսվեց շարժում, Բագրատ Սրբազանը սկսեց շարժում Պավուշի մարզից, սկսեցին քայլել դեպի Երևան և ասում էին, որ դա, այսպես ասած, կոմերցիոն ներկայացում չի, էլի, հա։ Մենք ուզում ենք ուղղակի այս սահմանազատումը, այս սահմանաբան այդ գծումը, բան անենք, կասեցնենք, սարեցնենք եւ այլն եւ այլն, իշխանապողության ոչ մի հավակնություն չունենք։ Հետո եկավ Երևան, հասավ, պարզվեց, այ քեզ բան, դահլիճս լիքն է, 31000, 50000, անիրականացվել 150000, ինչև է, այդքան մարդ է եկել, արի այս ներկայացումը սարքեն կոմերցիոն ներկայացում, այսինքն փոխենք իր իմաստը, ոչ թե փող աշխատելու համար, հասկանում եք ինչի մասին եմ ասում, էլի։ Եվ ասում եմ, որ չէ, ես իշխանապողության գաղափար եմ առաջ քաշում, վերջ իշխանապողություն եմ անելու, և սկսվում է իմպիչմենտ, ես իմինչ, հետո չգիտեմ 10 օր ժամանակ մի քիչ դիմացեք, հեսա ուր որա հրաժարական ատալու բան, ի սկզբանե իմանալով, որ այդ ամեն ինչը բերելու է ֆիասկոյ, կամ եթե չի իմանում, ես ասում եմ, ֆիասկոյ է բերելու, որև դու ի սկզբանե ուրիշ բան էր պլանավորում, ամենայն դեպս մեզ էր տենց ասում, և քեզ միացան լիքը մարդ, հա,
բայց այդ լիքը մարդը հերիք չի է մյուս գաղափարդ առաջ տանելու համար, քեզ պետքա մի 10 անգամ ավելի շատ մարդ, այնքան ինչքան ասենք 18 թվին, որ իշխանությունը ուղղակի ասես լավ դե չեն կարապահենք, հեսա քաղաքական ցունամի է սկսվելու, ինչպես ասեց հիմա նախին հիմիկվա վարչապետը, եւ ուզած չուզած ընտրեցին Նիկոլ Փաշինյանին։ Շատերը ասում են, որ 31,000 չի եղել, 100,000 է եղել, այլ ավելի վատ, որովհետև որքան շատ մարդ, այնքան շատ հիասթափվող։ Իսկ մեր ազգը մի քանի անգամ արդեն հիասթափվել է, հիասթափվելու է եւս մեկ անգամ։ Ոչ մի կասկած չունենալով, որ հավաքվածների 90%-ը մաքուր և ազնիվ նպատակներով են հավաքվել իշխանությունը փոխելու եւ այլն եւ այլն եւ այս իշխանությունից զզված, ինչպես եւ շատերը, բայց հենց որ ինչպես միլիոն անգամ եղել է, երևում է Ռուսաստանի ականջները, իսկ այսինքն նախկին իշխանության ականջները, որը որ Ռուսաստանի հետ կապված է, մի անգամ ժողովուրդը հիասթափվում է եւ հայտնվում է այն արտիստի կարգավիճակում, որը որ համալիրում կանգնած է, իսկ դալիճում 100 հոգի մարդ է։ Իսկ դա սարսափելի զգացողություն է, ես ինքս մի քանի անգամ այդպեսի բան արել եմ, գիտեմ, ասենք անցել եմ դա։ Գիտեք ինչն է հետաքրքիր, մենք միշտ որպեսզի չխափնվենք եւս մեկ անգամ, հա, այսպես ասեմ, մենք պետք է միշտ իմանանք ում է ձեռնտու, ինչ որ այս կամ այն երևույթ, հիմա թատրոնից են կոմ գնանք դեպի քաղաքականություն, էլի որելի շատ կապված է, դե գիտեք, տեսեք, երբ որ Փաշինյանը սկսում էր իր շարժումը, կար կոնկրետ նշանաբան Քայլերա Մերժի Սերժին, եւ նա օգտագործում էր արևմտյան տեխնոլոգիաներ, այդ գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիաները, հա, ասենք այսօր սիգնալ ենք տալի, ով որ կողմային, եւ ամբողջ քաղաքը սիգնալ էր տալի, ման տենց եւ այլն, որ ուզում ենք մերժենք Սերժին, ի մեքենայի սիգնալը փչացավ, հա, իսկ այսօր բոլոր նայն տնտեսուհիները դուրս են գալի բալկոն եւ ամանները վերցնում են, ցենց ասենք բան շերեփներով խփում են ամաններին, ասենք, հա, իսկ այսօր ֆլայերներ են բաժանում, կպցնում ենք մեքենաներին, որ ես կողմ եմ, որ Սարգսյանն հրաժարական տա, այդ ամենը տեխնոլոգիաներ են, դա գրված անպայման չի, ինչ որ դրսից ներմուծված լինի, բան թեպետ իհարկե ստերևույթին դրսից ինչ որ աջակցություն եղել է զուտ կոնսուլտացիայի առումով, հա, եւ այդտեղ սկսում ես մտածել, ում է դա պետք։ Շատերը ասում են, դա պետք էր Ամերիկային, դա պետք էր Սորոսին, Սորոս ուտես հիմա ասել էի, թե ինչ կապ ուներ ընդհանրապես, չէ, ես հիմա ձեզ կապացուցեմ, որ դա պետք էր նախկին իշխանությանը։ Շատերը հետս համաձայնվում, բայց այնուհետև համաձայն չի լսեք մեր գուբար, որպես այդ process-ներին ուղղակի մասնակից, որը որ ուզում էր փոխել իշխանությունը եւ ուզում էր, որ փոփոխություններ լիներ, ասեմ, որ սկզբից Նիկոլ Փաշինյանը հավաքում էր շատ քիչ քանակ մարդ, մի երկու հատ վրաներ խփած Ֆրանսիայի հրապարակում, ոստիկանները հսկում էին, որպեսզի այլանդակություններ չլինի, եւ ոստիկանները ավելի շատ էին, քան հենց մասնակիցները, եւ ոչ մեկին տենց առանձնապես բան չեն նշնչում, հույս չեն նշնչում, որ ինչ-որ բան կարող է լինի, որովհետեւ մենք անցել ենք էլեկտրիկ Երևան, որովհետեւ մենք անցել ենք Սաստա ծռեր, որովհետեւ մենք անցել ենք, հենց այն, ես չեմ հիշում, ասենք թվերը 2008-ն էր, թե որն էր, հանու մարտի 1-ը, հա, պարզա, ի նաև հիշում եք, որ ոստիկանությունը ընկել էր բաների ցուցարարների հետևից եւ կասկադում ամբողջ այդ պաձեզները սաղում, ալմի հետքեր էին եւ այլն, ոնց էին մարդկանց բռնում, սատկացնում եւ այլն եւ այլն։
Այդ ամեն ինչը մենք անցել էինք ու ասում ենք դե լավ տեսա կգանք ջերով կցանենք կպրծնենք էդ հա։ Բայց ոչ։ Երկար ժամանակ գեներացվեց այդ միտքը։ Հետո ժողովուրդը տեսավ, որ կարծես թե նախկին իշխանությունը, այն ժամանակվա իշխանությունը առանձնապես չի արձագանքում էս ամեն ինչին, շարժումը գեներացվեց եւ պայթեց։ Հետո միացան ուժայինները, հետո միացան բոլոր շրջաններից, եկան զլերով լցվեցին Երևան, եւ այլն, եւ եղավ այն քաղաքական ցունամին, որ մենք տեսանք։ Եվ քայլ արա մերժի Սերժինից, հոփ, ոչ կոմերցիոն ներկայացումը դարձավ կոմերցիոն։ Եթե դուք վարչապետ չեք ընտրում, ինձ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Այդտեղից է սկսվեց։ Այդտեղից սկսվեց ֆիասկոն դատար դալիչի դեմ հայտնվելու։ Հիմա գիտեք, ես պատմությունը եթեներ չի սիրում, բայց ես օրինակ կոնկրետ մտածում էի, որ այն իշխանությունը, որ կձևավորվի, կլինի ժամանակավոր, որ քաղաքի մասնագետներին, ոչ թե փողոցից քայլող մարդկանց, որոնք որ շատ ասենք անկեղծ էին եւ այլն եւ այլ բան չեմ ասում, մեջ դեր անկեղծ մարդիկ կային ամենայն դեպս, այլ քաղաքի ինչ որ մի պրոֆեսիոնալ խումբ, որը կլինի խորհրդատու, որը կլինի ժամանակավոր կառավարություն, որը որ կձևավորի, ասենք կհասկանա նախ ուսումնասի Ղարաբաղյան խնդրը, որը Ղարաբաղյան խնդրից մենք ոչինչ չգիտենք, համոզված եմ Փաշինյանն էլ չգիտեր։ Հետո ուսումնասիրի ինչպես աշխատել նախկին իշխանության հետ, ասենք։ Հետո կգծի ինչ-որ մի պլան, ուր են գնում, ինչի են գնում, ինչ տեսակի պետություն ենք մենք ուզում։ Լավ, Սերժին մերժեցինք, հասկացանք են։ Եվ այլ, բայց այդ ամենը տեղի չունեցավ։ Ղարաբաղի բանակցությունները սկսում են իմ զրոյական կետից, ինչ եղավ տեսանք։ Փոքրիկ հեղափոխություններ եմ անում, հիշում եք մի տափակ թեզել կար, ասենք ինքը նրա Ալիևներ էսի ով էր նստած էր զարմատածում մեզ Մարտին Ճախոսում, ասենք, եւ այդ ամենը բերեց հետո այդ դատարան դալիչի դեմ հայտնվելուն, ասինքն քանդվեց, որովհետեւ սկզբից անկեղծ եւ կոնկրետ ինչ որ մի տես նպատակ կար, հետո փոխվեց այդ նպատակը, նպատակը փոխեց, բերեց աղետի։ Ինչու, երբ որ դիտարկում ես ում էր դա պետք, մեծ հաշվով Ռուսաստանին պետք չէ, Ռուսաստանը չէր ուզում, որ փողոցից ինչ որ մի հատ մարդ գա, դա նախադեպ է նաև իր համար, հա, չէ, դա ուզում էր հին իշխանությունը, որովհետև սկզբից, ամենասկզբից դեմը չառավ, հետո արդեն բանը բանից դուս եկավ, ասաց կներեք, ես սխալվել եմ, Նիկոլա ճիշտ է, ես սխալ եմ, վերջ, ար ջեբդ։ Ինձ հիմա որ նայում ես, այն ժամանակ է որ նայենք, հասկանայինք, որ դա պետք էր հին իշխանությանը։ Հիմա կասես շատերը իհարկե այդ համաձայն չեն լինի, բայց փաստը մնում է, ես փաստերով եմ, ինչ որ տեսել եմ այդ ամասում, ժողովուրդը իմ կարճ խելքով ինչ էր պլանավորում հին իշխանությունը, որ էսի կկրվի հողերը կտա եւ այլն, իրանք կանեն դավաճան, էլի կգանք մենք ու կսկսենք ենի մեր ասենք ջանջիգերը Ռուսաստանի հետ, երկիրը թալանելը, ուտելը, խմելը, տժալը եւ այլն եւ այլն եւ այլն։ Էդ էին մտածում։ Այն շուտով պետք է ասեմ, մոռացա։ Հա, նո, այսինքն այն ու որ դա պետք էր, հիմա նոր տեսնում ենք, ում էր դա պետք, ինչի համար դա արվեց։ Հանու դեր հետո մի մոմենտ Կարեն Կարապետյանին դեմ տվին, հա, ժիլետակած մտավ Նիկոլ Փաշինյանի մոտ, Նիկոլասը, չէ, ինչ վարչապետի բան, դու ով ես, ռադեղի ես եմ ունենու, նուստերը ուտի ինչ որ պայմանավորվածություն եղավ, որ հներին առանձնապես ձեր չտա, ես չգիտեմ, ենթադրում եմ ուղղակի, էշ, հա, հա, այսինքն եւ հետո իշխանությունը տեսավ, որ չի կարա, արդեն բաց է թողել այդ բանը, եւ հանձնեց Նիկոլ Փաշինյանին։
Ամենասկզբից հենց Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ինչ էին ասում. Հողերը տալու է, հա, պրովոկացիա անելով, որ կանգնի ասի Ղարաբաղ Հայաստանը եւ վերջ։ Այսինքն իրանց կեղտոտ այդ խաղը բերեց, նրա ու բերեց պատերազմի։ Որովհետեւ իրենք մտածում են միայն իրանց մասին, իրանք չեն մտածում, լավ էս եկավ Չայնամ, ով է, լավնա, վատնա, գեղացիա, խելոք հա, խելոք չի, կրթություն ունի, չունի, խոսալ գիտի, չգիտի, միար նստենք խոսենք, տղա ջան, սենց բաներ կա, ընդհանրապես էլի, նստեին խոսեին հետը, հիմա սրանց լսում ես, ասում են, ինքը չեր ուզում էր այդ խոսար, Նիկոլ Փաշինյանը լսում ես, իրանք չեն ուզում ես այդ խոսեին, այդպես չի իրականում, ժողովուրդ, ո խաղ չեք անում, ինչ ա, բանը, զիլինա էիք խաղում, ինչ էիք անում, որ ուզում եք խոսեք, չէիք ուզում խոսեք, նստեիք խոսեք, բայց նպատակը դա չի եղել, որ նպատակը հո երկրի բարգավաճելը չէր, նպատակը հո Ղարաբաղյան պրոբլեմի լուծելը չէ, նպատակը ջեբը գցելը, ջեբը գցեցին, վերջ, հա։ Այսինքն հիմա որ նայում ես, հասկանում ես, դա ում էր պետք։ Ուղղակի մի քիչ ոնց որ ասեմ, բանը, պրոպուսկ եղավ էլի, շատ գնաց առա, ատելությունը դեպի հին իշխանությունը շատ էր, այնքան շատ էր, որ անկական 21 թվին հաղթաբանից հետո, պարտությունից հետո էլի իրան ընտրեցին, հենց որ տեսան Քոչարյանի ականջները։ Դա դե իշխանությունը միշտ չի որ ադեկվատ է, էլի, նրանք ասենք իրանց բանի մեջ են ապրում, կանսերի բանկի մեջ են ապրում, չեն ճոկում ժողովրդի, բանը չեն ճոկում, տրամադրություններ, էլի, հա, ինչև է, ունենք են ինչ-որ ունենք, Փաշինյանը եկավ, սկսեց գովերգել Ռուսաստանին, Մարիա Զախարովան ասելա, որ դա մեր գործը չի, որ դա ներքին գործն է Հայաստանի, ուրա, մենք Ռուսաստանի հետ ենք եւ այլն, դեից էլ հասկացվեց, որ սա ուրա գնում, բայց Ռուսաստանը սենց թե նես չընդունեց այդ կերպարը որպես կերպար իրա բռնապետների ակումբ, դերաբերին աշխարհակաղակական վիճակը նես փոխվեց, Ադրբեջանը զինում էին տասնյակ տարիներ, որ այդ պրոբլեմը լուծեին, այդ վիճակն էլ փոխվեց աշխարհակաղակական, բան հենները սալիցին, վերջ, այդպես ամփոփ ենք, հասկացանք, որ առաջի այդ հեղափոխությունը պետք է ու մեր պետք, հին իշխանությանը, որպիսի Ղարաբաղյան խնդիրը լուծվի ինչ-որ ձև, թեկուզ հողերը տրվի, որը ամենասկզբից ասում էին, եղավ, պրծավ, հիմա ես շարժումը ժողովուրդ ջան, սահմանազատում է գնում, ցավոտ Հայաստանի համար, լավ չի, միակողմանի է, ժողովուրդը շատ արդարացիորեն բողոքում ասում, այ քեզ բան, ինչ ես մեզ պատերազմով վախացնում, պետություն չունես, բանակ չունես, այդ ոնց ես, ի՞նչ իրավունք ունես, ասես, որ եթե չանենք պատերազմը, եթե անենք էլ էլի պատերազմը, ու մարդիկ կատաղում են, այդ րոպեին ծնվում է, այսպես ասած, առաջնորդ, Սրբազան Բագրատ, եւ ասում է, լավ, մի գնանք քաղաք, տեսնենք, այդ ի՞նչ են ասում սրանք, այդ ոնց թե, այդ սահմանազատումը, բանը, ռադարեք, կանգնացրեք, տես չի լինի, ժողովուրդը իսկապես ասում է, հա, դա ճիշտ է ասում Սրբազան, չի լինի տենց, պետք է սարսել, պետք է կանգնեցնել, եւ սկսում են քայլել Երևան, մարդիկ հավաքվում են, հասնում են Երևան, ասում են, յա, այս Սրբազան տեսնում է, որ ինչ 10 հազար օքի, ինչ 20, գրամի 30 քանի հազար օքի, իրանք ասում են 150 հազար օք, չի գիտեմ, ինչքան շատ ենքան վատ, որ այդքան շատ է դու հիասլապ փող ալնելու, չէ, ես իշխանապոխություն եմ ուսում, այսինքն ոչ կոմերցիոն ներկայացումը դառնում է կոմերցիոն ներկայացում եւ կանելու ենք հետո դատար դալիճի դեմ, որովհետեւ էլի անկեղծ չենք, էլի առաջնորդը ինչպես նախորդը անկեղծ չի, ինքը սկզբից ասում էր, ոչ չէ, ոչ մի իշխանապողություն, ինձ բանը հայրս օրհնելա, իրա հերը դումիացա բաննա, Վազգեն ոնց անում, Գարեգին երկրորդն է, ես եկի դեի կուսակրոնա, միացա տղա ունի, հա,
օրնելա բան տենց ես իշխանապահություն եմ ուզում։ Եվս դե մի անգամից էլի ակաժներ ներևում է։ Հա, մի անգամից ներևում է։ Ռոբերտ Քոչարյան, Վարդան Ոսկանյան, այլով կան դե, մա պատիվ ունեմ, այնքան պատիվ ունեն, չգիտեն ինչ են արելու հետը։ Բնականաբար դա բոլորը կապված են Ռուսաստանի, բոլորը կապված են Ռուսաստանի հետ, իրանցից եւ ոչ մեկ չի արտաբերել սուվերենություն, անկախություն բառերը, չէ։ Նրանցից հենց Քոչարյանն էլ, իր աջակիցներն էլ ասել են, որ մենք պիտի միանանք Ռուսաստանին, որպեսզի սուբյեկտ դառնանք, հա։ Դու պատիվ ունեմ, ասում եք Գրիմնաշ, ասենք չզատելով իրան Ռուսաստանի, դու Սերժ Սարգսյանը, Բանևալը, մնացածները, դաշնակները պարզ է Ռուսաստանի էլի պրոքսիներն են եւ այլն։ Եվ ախր դու պարոն Սրբազան, չգիտեմ ոնց են ասում, հայ մի խոսքով չգիտեմ ոնց են դիմում, չեմ ուզում վիրավորեմ, ամենայն հարգանքով։ Այդ որ ասում եք, որ ասված է, որ դուք հովիվ եք, իսկ ձեր հետևորդները հոտ են եւ այլը, դուք դա երևի շատ բառացիորեն եք ընդունում։ Այո, եկեղեցին հովիվ է, բայց մենք խոտ չենք ուտում 100%։ Եթե անգամ մենք ձեր գառնուկներն ենք, շատերը ինձ նման նաև մոլորյալ գառնուկները, որին դա աստված է տոսենց անելու բանում, ասեք դժողքում, մենք խոտ չենք ուտում, տեսնում ենք։ Եվ ես մեր ազնիվ իշխանությունից զզվող ամեն վարդյան երազող որ էս իշխանությունը գնա վերջապես եւ գա ինչ որ ուրիշ ուժ, էլի կանգնելու ենք դատարկ դալիճի առաջ, ինչպես այն արտիստները, որոնք որ իրենց ոչ կոմերցիոն ներկայացումը չգիտես թե ինչի կարծում են, ուսապի փողերա որ բերելուա տալ ստադիոնում խաղում են։ Ցավում եմ, շատ ցավում եմ։ Չեմ մեղադրում ոչ մեկին, ով որ գնացել է հրապարակ։ Դեռ ավելին, սատարում եմ բոլոր ուսանողներին, ովքեր որ անհանգիստ են, ովքեր որ բողոքական են, ովքեր որ գնում են, որպեսզի իրենց բողոքը հայտնեն։ Երիտասարդը միշտ էլ պիտի բողոքական լինի, ես էլ էի տենց։ Բոլոր այն մարդիկ, նաև մեր հայրենակիցները, Ղարաբաղցիները եւ այլն եւ այլն, հասկանում եմ ամեն մի իրենց բողոքի խոսքը այս իշխանության դեմ, որով այն այլանդակությունները, որ իրենք արեցին այսքան տարվա ընթացքում, ներելի չեն եւ իրենք պիտի գնան անպայման։ Բայց մի դարձեք գործիկ, հենց որ տեսնում եք, որ դա Մոսկվայի հրահանգն է վերևից, ուղղակի գոնե իմացեք, որ դա այդպես է։ Վաղը, եթե հանկարծ այս շարժման արդյունքում Քոչարյանն էլ գա նստի վարչապետ, գլխի սրա տեղ ունի, որովհետև ժողովրդի ընտրությունն է։ Ես դա այդպես մարդ եմ։ Ինչ որ ժողովուրդը ասի, ես այն էլ կընդունեմ։ Ճիշտ է, երկրից կգնամ, ոչ միայն ես, այլ շատերը, որովհետև մենք չենք ուզում ունենալ ռուսական պասպորտ կամ հայկական պասպորտ, բայց ռուսական պեչատներով։ Չեմ ուզում ապրեմ ոչ սուվերեն երկրում, Ռուսաստանի տակ, խավարի մեջ, չեմ ուզում։ Քիչ է, ինչ է մնացել ինձ, մի քանի տարի բան է մնացել, կուզեմ գոնե երեխեքս ապրեն ազատ երկրում։ Դե ինչ, ինչպես ասում են, խաղաղություն բոլորիդ։ Եվ հա, իդեպ մի հատ էլ բան հարցնեմ Սրբազանին, այդ որ ասում եք, ինչու է մեր ժողովուրդը տենց աղքատ, չգիտեք ժողովուրդ, հեռախոսը համարս գրած է բոլոր այդ բաներում, ասեմ ինստայում, բանում կա, Սրբազան ջան, զանգի քեզ կասեմ, ինչու է մեր ժողովուրդը այդքան աղքատ, եթե կողքիների չես կարում հարցնես, ես կասեմ, ուր արա կնոպկեն, ուր արա կնոպկեն։